Ում հետ եք բանակցում, ինչի շուրջ եք բանակցում, կարող եք Ես առաջարկում եմ ոտի վրա ինքը այնքան լայն թեմա է եւ ոտի վրա նման հարցերը չենք կարող քննարկենք։ Մինչև այս շաբաթվա վերջ բոլոր լրատվամիջոցների հետ մենք առիթ կունենանք շփվելու։ Կարծեմ արդեն ձեր հետ խոսացել։ հայերի մնալու անվտանգ մնալու շուրջ բանակցում եք, թե ոչ։ Տեսեք, ինքը այնքան մեծ սպեկտր է այդ հարցերը, նորից եմ ասում, ոտի վրա, եթե հիմա սկսենք խոսալ, պետք է 1 ժամ խոսենք եւ այդ ժամանակը մեկ չունենք։ Դրա համար առաջարկում եմ մոտակա ժամանակներս ավելի մանրամասն մեծ սիրով կընդունեմ ձեր հրավերը եւ կխոսենք։ Տեսեք, մենք արդեն խոսում ենք, ես պետք է խնդրեմ այնուհանդերձ որոշ փակագծեր բացեք։ Ինչու հնարավոր չեղավ հասնել նրան, որ արցախցիները անվտանգ մնային Արցախում, ինչ էին առաջ քաշում թշնամական կողմից։ Առաջարկները իրենց կողմից այնքան շատ էին եւ բազմաթիվ, բայց որոշում կայացնողը Արցախի ժողովուրդն էր։ Արցախի ժողովուրդը որոշում կայացրեց, որ մենք չենք ուզում ապրել ադրբեջանցիների։ Երևի ամփոփիչ է այսպես ասել։ Բայց իրենք ինչ կետեր էին առաջարկում։ Այնքան շատ են, նորից եմ ասում։ Հիմա դուք ինձ ստիպում եք 1 ժամ, ես պետք է խոսեմ։ Դրա համար առաջարկում եմ այս ընթացքում կհանդիպենք, խոսենք էլի։ Դուք ասուլիս եք տալու։ Այո։ Այս շաբաթվա վերջ ամենայն ավելի։ Բոլորի համար, թե հատուկ։ Բոլորի համար։ Եթե պետք է հատուկ ձեր համար։ Խնդիր չեմ տեսնում, որից է։ Այս դեպքին, հա, Տիգրան Ուրուբաբյանի։ Այո, տեսեք, ձեր գործընկերները քիչ առաջել են մոտիկացել, հիմա մի քիչ վաղ է խոսենք, հա, քանի որ սպասում ենք, եկեք պատասխանին սպասենք եւ ըստ այդմ մենք մեր հայտարարությունը կանենք։ Անպայման կմոտիկանանք եւ կասենք։ Իհարկե, սա շատ անտանելի նախադեպ է, անկախ ամեն ինչից, խոշտանգումները եւ առհասարակ, եթե շեշտադրում է դրվում, որ արցախցիների նկատմամբ, իհարկե, սա անթույլատրելի է եւ պետք է ամեն ինչ արվի, որպեսզի նման բան այլևս չկրկնվի։ Ես առաջարկում եմ սպասենք թող պատասխանը ասի եւ հետո անպայման կխոսենք։ Պարոն Մելքոնյան, մեկ հարցել այն, որ վերջին հրամանագրի մեջ պարոն Շահրամանյանի նշվեց, որ Հայաստանից զենք զորք է եղել Արցախում, այդ տողը դուք գիտեք, ում առաջարկով է մտցվել այդ հայտարարության մեջ, արդյոք դա չէր վնասում Հայաստան։ Ոչ, ես տեղյակ չեմ այդ հայտարարության տողերից, ես տեղյակ չեմ նման բաներից։ Դուք երբ դուրս եկաք Արցախից։ Ամսի 1-ին։ Հոկտեմբերի 1-ին։